Սիրելի երևանցիներ, հավաքանու անդամների մանդատից զրկելու նախաձեռնությունը ակնհայտ է, որ կրում է ոչ թե իրավական, այլ բացառապես քաղաքական բնույթ։ Սա աննախադեպ է։ Առաջնային մանդատով օժտված հավաքանու անդամին քաղաքական մեծամասնության կողմից նման սանկցիայի ենթարկելու հիրողությունը մեզանում երբևէ տեղ չի ունեցել։ Ակնհայտ է, որ գործում ենք քաղաքական որոշման հետ, որը բխում է ստեղծված դրամատիկ իրավիճակից։ Երևանը ունի փոքրամասնության իշխանություն, Երևանի իշխանությունը ձևավորվել է կուլիսային գործարքների, ինչ-ինչ պայմանավորվածությունների արդյունքում, որը հուսանք կարգ ժամանակից դեպքերի բերումով կդառնա բացահայտ տեղեկատվություն երևանցիների համար։ Ուրեմն, մեր հավաքանու անդամների վերաբերյալ անդառնանք ու առհասարակ հավաքանու անդամի մանդատից զրկելու այս մարմաջին։ Երևանի հավաքանու անդամների վերաբերյալ քաղաքային իշխանության մոտեցումը ակնհայտ դարձավ դա վերջին շրջանում, նաև Հայրապետյանի և Արշակ Սարգսյանի վերաբերյալ հետապնդման աղաղակով փաստերից քաղաքապետարանը ցույց տվեց զրո վերաբերմունք։ Հավաքանու անդամին հետապնդում են, քաղաքապետարանը լուր է, թե մենք ինչ կարոցից ենք սպասում արձագանք, այսինքն են քաղաքապետարանից, ով քաղաքային հավաքանու նիստերի ժամանակ վերահսկողությունը կորցնելով արդեն գործին է ներգրավում թաղապետերի մատյան գունդը, և մեսիջն ինչ է Երևան քաղաքային իշխանության այսօր, ճիշտն ասել, չենք կարող քաղաքապետ պատժել, բայց կարող ենք լավ հավաքանու անդամ հեռացնել քաղաքապետարանից, այդ են ասում։ Ուրեմն, Մայր Հայաստան դաշինքի ցուցակում ընդգրկված անձանց, ովքեր են, որ կփոխարինեն, եթե կայացվի համանման որոշում տոտալ 4 հոգու միանգամից զրկել, որոնց բան չի փոխվելու, բոյկոտը եղել է քաղաքական գործիք, որտեվ դա եղել միակ տարբերակը կանխելու երևանցիներին չխոստացված որոշումների, այսինքն գործող իշխանությունները քաղաքային ոչ կարմիր կետաբծերի թանկացում են խոստացել սեպտեմբերին, ոչ տրանսպորտի թանկացում են խոստացել, ոչ մի բան։ Եվ գիտեք, բոլորի համար ակնհայտ է եղել, չէ՞, որ քաղաքական որոշում ա եղել քրեակությանը չմասնակցել, բայց Սաքսոնը Ավեկյանը նստած է դահլիճում, բոլորը պետք է տեսել։ Հիմա այդտեղ ի՞նչն է խնդիրը, այսպես Դակիչի նման անպայման այդ կրճակը սեղմել, թե անպայման այսպես գալ, վերևից եկած հրանգը կատարել, կրճակը սեղմել։ Պարոն Սպիրյան, ոչ ոք գլխահատ նստել եք, սիրված երկի չէիք, հիմա որ դուք գալիս եք, ոչ ելույթ եք ունենում, ոչ հավաքանու որոշման նախագիծ եք բերում, դուք ո՞նց եք վարկում, դուք ավելի լավ հավաքանու եք, քան Աղաբաբյան Սոնա, հա՞։ Էլ եմ ասում, քաղաքում սիրված երկի չէիք, քաղաքում սիրված երկի չէիք, հիմա եկել եք ստեղ նստել եք, ասենք սուս-փուս քվեարկում եք, գնում եք, համարում եք, որ դուք հավաքանու պարտականությունը կատարել եք, Աղաքյան Սոնայի չափ շրջած կատարեիք, Երևանում խնդիրների ծանոթ ունեք, Աղաքյան Սոնայի դուրս եկեք փողոց, տեսեք ձեզ են շատ մոտենում խնդիրների լուծման համար, թե Աղաքյան Սոնային։ Եկել ինչ եք խոսում, ստեղ ինչ եք պատրաստվում անել։ Ինչ վերաբերում է նրան, թե մեր խմբակցությունը այս հանայց այն ներկայացուցիչ ինչ-որ չգիտեմ, համարձակություն ունեցավ հարաբերանալ մեզ, գնացեք ձեր առաջնորդի հետ, ձեր հաշիվները պարզեք մի հատ։ Մեր առաջնորդը հիմա դառել է ձեր առաջնորդը, ոնց հասկացանք։ Դուք այսօր իրան Մայր Հայաստան խմբակցության ապին ապանորակը ոչ մեկը չփորձի մտնի, որ տուկտերիկները բռնոցիները այդ Ֆրոյդի բանը աշխատեց, էլի Սոնայի հետ կապված խոսալուց շանտաժ անունը տվեցիք դերևույթ խմբեակը, հետո որ շանտաժով եք եկել ստեղ նստել, հնարավոր չէ կանաչուկ ձեր եք անում ինչ-որ մարդկանց ասեի։ Առանց լպտոցների տեղ։ Կորեկտ։
Ամփոփ։ Իսկ մարդկացավ հացուջուրը դավել մայր Հայաստանի հասեի վայրը հաչելը։ Սիրելի Երևանցիներ, գործունեք արդեն այդ քաղաքական որոշման հետ։ Ամփոփ եք խնդրում եմ։ Ակնհայտ քաղաքական որոշման հետ գործեր իշխանությունները համապետական մակարդակով են սպառել իրենց Երևան քաղաքի կառավարումը դրա ինդիկատորներից մեկն է Երևան քաղաքում աչուձախ կամ տարբեր խնդիրներ քիչ առաջ շեշտվեց եւ բոլորս ես չկրկնեմ քաղաքի ավականովիստերից սկսած թաղապետերով շարունակած ավականով անդամների հանդեպ հետապնդումներով վերջացած Եվ ակնհայտ է, որ գործող իշխանությունները համապետական մակարդակով ունեն խնդիր, եւ Երևան քաղաքը դրա վառ ապացույցն է, մայր Հայաստանը իր քաղաքական կուրսին լինելու հետևողական եւ որ պահին նախընտրեց բոյկոտ կիրառել, բոյկոտը կիրառելու է աշխարհ բոլորից մահակից։ Շնորհակալ եմ, պարոն Սուքեսյան։ Ամփոփիչ ելույթ, պարոն Գալջյան։